Երկիրը կործանման եզրին է։ Հայաստանում իրավիճակը օրեցօր վատանում է։ Ամեն ինչ ոչ միայն շատ վատ է, այլև տխուր։ Մենք առաջարկում ենք անել այնպես, որ ամեն ինչ լավ լինի։ Բացի դրանից մենք կնպաստենք չարիքի նվազեցմանը ամեն ինչում։ Չարիքի փոխարեն մենք կբերենք բարիք։ Մեր կուսակցությունը դատապարտում է արտագաղթը։ Մենք գտնում ենք, որ պետք է լինի ներգաղթ։ Փոքր բիզնեսը մենք կդարձնենք միջին, միջին բիզնեսը մենք կդարձնենք մեծ, իսկ մեծ բիզնեսը մեծ բիզնեսին բան չենք անում։ Մենք առաջարկում ենք 10 քայլ երկիրը լավացնելու համար։ Քայլ համար առաջին՝ սկսել լավացնել երկիրը։ Քայլ համար 2՝ շարունակել լավացնել երկիրը։ Քայլ համար 3՝ Հայաստան հրավիրել Սոսո Պավլիաշվիլին, որպեսզի բոլորս մի լավ հանգստանանք։ Իսկ մնացած մեր քայլերի մասին կիմանաք, եթե քվեարկեք մեր կուսակցության օգտին։ Լուսավոր Հայաստան կուսակցություն։ Միասին անենք նենց, որ լավ լինի։